Երևի թե նորություն չեմ ասի, որ ասեմ հանրային որպես հանրային պաշտպան, ինչպես նաև յուրաքանչյուր այլ հանրային պաշտպան, ծանրաբեռնվածությունը բավականին մեծ է ու տարեց տարի ավելի աճում է, ես երևի համեմատաբար ավելի հնաբնակներից եմ, 2014 թվականից եմ հանրային պաշտպան ու ամեն տարի, երբ որ սկսում էինք զարմանալ 20 գործ, 30 գործ, 40, հիմա արդեն գործերի թիվը հասել է 50-ի ու էլ չենք զարմանում, այս պահին կոնկրետ 49 քրեական գործ ունեմ ես իմ վարույթում, տարբերացիաններում, նախաքննություն և առաջինաձեռնություն դատարաններ, իրականում բավականին դժվարացել է ֆիզիկապես հասցնել ներկայություն ապահովել դատական նիստերին, որովհետև 49 գործերից, եթե հանեմ 13 նախաքննությունները, ստացվում է ես ունեմ 35 դատականություն, 36 դատականություն, այսինքն գրեթե շաբաթական մի օր գոնե չենք կարողանում ամեն նիստով մի անգամ շաբաթվա մեջ նիստի գնալ ու անընդհատ խնդրում ենք ավելի հեռու հետաձգել, որովհետև ֆիզիկապես օրական ապահովում ենք 3-ից 4 դատական նիստ, ես անձամբ դրան ավելացրած 1-2 քնչական գործողություն, իհարկե ժամանակը պարզապես չի հերիքում։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ է հանրային պաշտպանի հաստիքներ ավելացնել, այսինքն թվակազմ ավելացնել, քանի որ դա պետության կողմից լուծելու հարց է, ես կարծում եմ, որ պետությունը գրասենյակը անհրաժեշտության դեպքում վստահ եմ, որ կտրամադրի համապատասխան տեղեկատվություն, գործերի թվի աճի և այլնի վերաբերյալ, և պետությունը պիտի միջոցներ ձեռնարկի հանրային պաշտպանների թիվը ավելացնելու ուղղությամբ։ Հատկապես այն դեպքում, որ եթե չգիտեմ դուք ծանոթ եք թե չէ, դատական օրենսգրքի նոր նախագծով օրինակի համար այնտեղ դրույթ ունենք, որով սահմանում է, որ որոշ օրենքով սահմանված դեպքերում Երևան քաղաքի տարածք է համարվում Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն, եթե Երևան քաղաքի տարածք սպասարկող հանրային պաշտպանները նախկինում սպասարկում էին Երևան քաղաքի քրեական գործերը, այդ նոր օրենքը ընդունվելուց հետո այն բոլոր գործերը, որոնք օրենքով սահմանված կլինի, մարզերից կուղարկվեն Երևան քաղաք, եւ ելի կստացվի, որ Երևան քաղաքի հանրային պաշտպանի գրասենյակի ծանրաբեռնվածությունը խիստ կավելանա։ Նույնիսկ այս դեպքում ես գտնում եմ, որ այս ծանրաբեռնվածությունը գործերի այս թիվը նորմալ չի։ Արդյունավետության վրա գիտեք ոնց է, ես արդյունավետության մասով որպես այդպիսին ինչ-որ չեմ կարող սենց կտրուկ ասել, որ չէ բացարձակ չի կարող ազդել, ուղղակի փորձում ենք հնարավորինս հասցնել։ Կոնկրետ փաստաթղթային մասը մեր աշխատանքի, ես իմ աշխատանքի փաստաթղթային մասը անում եմ իմ հանգստի ժամերի հաշվին, այսինքն երբ որ ես լինում եմ տանը, որովհետև այլ կերպ հնարավոր չի 10 րոպեի, ասենք երկու նիստի արանքում եղած 10 րոպեի ընթացքում միջնորդություն գրել կամ դատական ճարի պատրաստվել և այլն, դա մտավոր աշխատանք է, որը որոշակի կենտրոնացում, որոշակի ասենք համապատասխան իրավական դաշտի, այլ փաստաթղթերի, վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումների կամ եվրոպական դատարանի նախադեպային որոշումների ուսումնասիրությունը պահանջում և ինքը ժամանակ պահանջում նաև։ Ժամանակային առումով, քանի որ մենք սուղ ժամանակ ունենք ու դա միշտ խնդիր է քրեակատարողական հիմնարկներում, կան քրեակատարողական հիմնարկներ, որտեղ եթե դու գնում ես, պետքա եթե մի անձի հետ ընդամենը 10 րոպեով ինչ-որ քննարկելու բան ունես քո պաշտպանյալի հետ, դու պետքա նախատեսես, որ առնվազն 2 ժամ դու այդ քրեակատարողական հիմնարկում ես, որովհետև հնարավոր չի, որ դու գնաս, ասենք 10 րոպե անոնց ա քո գործը, դու գնաս, դա մի կես ժամ տևի այդ կազմակերպչական, հա, սպասում ենք շատ։ Կենտրոն քրեակատարողական հիմնարկում շատ լուրջ է այդ խնդիրը, ինքը ըստ էության նայում ենք ամենահարմար քրեակատարողական հիմնարկը պիտի լինի, որպես այդպիսի, ուտը գտնում ա քաղաքի կենտրոնում, Նալբանդյան փողոցի վրա, մոտիկ ամեզ և այլն, բայց ընտեղ ընդհամենը 2 տեսակցության սենյակ ունեն։ Այսինքն, եթե այնտեղ գտնվում են 2 պաշտպան կամ 2 անձի մոտ եկել են տեսակցության ընտանիքի անդամներ, դու անհայտ ժամանակով պիտի նստես սպասես։ Չեմ հիշում դեպք, որ ես ժամ կեսից քիչ սպասած լինեմ այնտեղ, որպեսզի մտնեմ ներս, այդ ներս մտնեմ, թե այնտեղ արդեն պրոցեսը ինչքան է տևում, այնտեղ ուղղակի խիստ մեկուսացում է, իրանք միշտ ապահովում են ու դրանով պայմանավորված նաև ներսում է երկար տևում կալանավորին բերելու, տանելու պրոցեսը։ Նուբարաշենքը ԿՀ-ում գերծանրաբեռնված են աշխատում։ Մենք տեսնում ենք, որ օբյեկտիվորեն այնտեղ աշխատակիցը մեղք չունի
Եթե իրենց ինքը պետք է այդ մի քանի հարկերից բերի մի քանի կալանավոր, որը որոշակի ընթացակարգ է պահանջում, տեսնում ենք, որ աշխատակցի մեղքը չի, բայց քանի որ մենք էլ ունենք ժամանակի խնդիր, դա մեզ հունից անում է շատ հաճախ։ Ես ես վերջում օրինակ սկսել եմ շաբաթ-կիրակի օրերին գնալ, որովհետև ես այդ օրերին դատական նիստեր չունեմ, իհարկե դրա արդյունքում տուժում է իմ ընտանիքը, իմ ազատ ժամանակը, որը իհարկե էլի գրելու վրա էր գնալու, բայց փորձել եմ վերջին երկու անգամը շաբաթ օրերին եմ գնացել, նախ այնտեղ ավելի հանգիստ լինում, ավելի արագ կազմակերպվում, գնացողները քիչ են լինում։ Հետո նաև մենք դատական նիստերից չի ստացվում, քրեակատարողական հիմնարկ, որ կես ժամ ժամանակ ունեմ գնամ, դա անհնար է։